Ողջույն, սիրելի հայրենակիցներ, իհարկե բոլորիս ներկայությունը այստեղ ազգային ժողովի բակում նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում բոլորը դեմ են այլասերմանը։ Ինչ է նշանակում ընդունել Ստամբուլյան կոնվենցիան Հայաստանի Հանրապետությունում։ Բոլորս հասկանում ենք, որ 1915 թվականին Օսմանյան Թուրքիան ցանկանում էր բնաջնջել, իսկ պարզ վերածնել Հայաստանը հայի։ Սա նրան չհաջողվեց։ 2019 թվականին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը անգամ իրավունք չուներ քննարկելու Ստամբուլյան կոնվենցիան վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Եթե մենք ասում ենք բարձր ամբիոններից, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել փոփոխություն, ոմանք նաև իրենց իրավունք են վերապահում ասելու, որ այդ փոփոխությունը կոչվում էր հեղափոխություն, հեղափոխություն, որն իր հետ բերել էր սեր և թավիշ, նրանք հեղափոխության անվան տակ պետք է բնաջնջեին, արմատախիլ անեին այն ամենը, ինչը ստորագրվել էր այն համակարգի կողմից, որին որ կարծես թե մերժել էին։ Եթե մերժել էինք, ուրեմն պետք է մերժենք այն ամենը, ինչը ստորագրել են նրանք։ Մինչդեռ այսօր մենք նստած վավերացնում ենք այն ամենը, ինչ ստորագրվել է նախկինում։ Ստամբուլյան կոնվենցիան իր մեջ պարունակում է շատ վտանգավոր երևույթներ։ Պարունակում է Հայաստանի Հանրապետությունը քարտեզի վրայից բնաջնջելու բոլոր արմատները։ Տեսեք, եթե Հայաստանի Հանրապետությունում մենք մեր երեխաների ձեռքը բռնած քայլում ենք փողոցով և տեսնում ենք երկու տղամարդկանց, որոնք այլևս ամուսիններ են և ընտանիք են համարվում, տեսնում ենք երկու կանանց, ովքեր համբուրվելով փողոցում անցնում են և այլևս ընտանիք են համարվում, և մենք խոսում ենք ընտանիքի պաշտպանության առումով, ընտանիքի պաշտպանությունից, ինչ է սա նշանակում։ Այս երկու կանայք, որ ամուսնացել են, կենսաբանորեն հասկանալի է, որ նրանք այլևս երեխա չեն ունենալու։ Այսինքն, երկու տղամարդկանց ամուսնությունից էլ բնական է սերունդ չենք ունենալու և բնաջնջումը արդեն պատրաստ է։ Քիչ-քիչ վերացնում ենք Հայաստանի Հանրապետությունը և մեր երեխաների մեջ ներմուծելով դեռ նախակրթարանից կրթական չափորոշիչներում, ներմուծելով երրորդ սոցիալական սեռի առկայությունը, սա հենց ինքը վտանգում է Հայաստանի Հանրապետության առկայությունը, լինելիությունը, վերացնում է մեր պետականությունը։ Ուստի բոլորս միահամուռ պետք է այսօր լինեինք այստեղ, այստեղ պետք է ավելի մեծականակ ժողովուրդ հավաքվի և բոլորս կապ չունի, որ այսօր մենք տանը ճաշ ենք պատրաստում, որպեսզի երեխաներին սնենք։ Երեխաներին սնում ենք, բայց երեխան գնում է նախակրթական, նախակրթարան և ճիշտ է, կրթական չափորոշիչներով դեռևս իցույց չեն դրել, որ ներբուծում են, բայց ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ կրթության ազգային ինստիտուտի փակումից հետո կրթական չափորոշիչների մեջ գաղտնի ձևով ներմուծվում է երրորդ սոցիալական սեռի ներմուծումը մեր նախակրթարաններ, դպրոցներ, բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Ինչ է նշանակում երրորդ սոցիալական սեռ։ Դուք բոլորդ գիտեք, երբ որ կինը ծնարանում է, ունի երկու տարբերակ, ծննդաբերելու է իգական սեռի պտուղ կամ արական սեռի պտուղ։ Երրորդ սեռ հնարավորություն չունի ծննդաբերելու, որքան էլ որ ճանանք։ Այսինքն, եթե մենք ներմուծում ենք երրորդ սոցիալական սեռ, սա նշանակում է մենք արատավորում ենք, այլասեռում ենք և անոմալիա ենք ներմուծում մեր կենցաղ, մեր հասարակություն։ Իսկ այն, ինչը արատավորվում է, արատավոր բարքեր պետք է իհարկե մերժվեն Հայաստանի Հանրապետությունում։ Մենք փոքր ենք, սակավաթիվ ենք, մեր թշնամին շատ-շատ է։ Մենք պետք է այնպիսի օրենքներ ու օրենքների նախագիծեր քննարկենք, դնենք, վավերացնենք ու միաձայն ստորագրենք, որոնք կողմ են ավանդական ընտանիքների պահպանմանը, երեխաների շատացմանը։ Մեր ընտանիքներում պետք է երեխաները շատանան, ոչ թե երեխաներ չծնվեն այլևս։ Իսկ Ստամբուլյան կոնվենցիան, թեկուզ որ ասում է, որ պետք է բռնությունները մերժվեն, արգել են կանխարգելվեն բռնությունները, սակայն իհարկե մենք հասկանում ենք, որ սրա տակ վավերացվում է բնաջնջումը, հայ ազգի բնաջնջումը։ Եթե մի քիչ խորաթափանցորեն մտածենք, հասկանում ենք, որ երկու սեռերի, նույն սեռերի ամուսնությունից երեխա չենք ունենալու, ուստի բնաջնջվում ենք։ Օսմանյան Թուրքիայի ծրագիրը ի գործ է դրվում հենց մեր ազգային ժողովի կողմից։ Նրանք այսօր պետք է իջնեն այդ
ազգային ժողովում գտնվող պատգամավորները, որոնց վստահության քվեի է տվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունը, իհարկե զոմբիացված վիճակում, էйֆորիայի վիճակում, եւ նրանք իրավունք ունեն հանդես գալու այս պահին ժողովրդի մեծամասնության անունից, նրանք պետք է ականջալուր լինեն մեծամասնությանը, Ստամբուլյան կոնվենցիան վավերացնելուց առաջ պետք է Հայաստանի Հանրապետության այս պահին վարչապետը հանրային լսումներ, հանրային քննարկումներ անցկացնի, ականջալուր լինի բոլոր քաղաքացիների կարծիքին, հետո նոր հասկանա, որ Հայաստանը հայի ձեռքով չպետք է բնաջնջվի։ Այսքանը։ Մաղթում եմ, որ բոլորս լինենք միահամուր և բոլորս միաձայն մերժենք Ստամբուլյան կոնվենցիային։ Ոչ Ստամբուլյան կոնվենցիային։ Չի ավերացնելու։